Բրիտանական ցածր բյուջետային ավիաընկերությունը Վրաստանի ավիաշուկակը մտնի 2025 թվականից։ Ավիաընկերությունը շաբաթական երկու անգամ ուղիղ չվերթներ կիրականացնի Լոնդոնից, Ժնևից, Միլանից դեպի Թբիլիսի միջազգային օդանավակայան։ Ժնևից Թբիլիսի առաջին չվերթը կիրականացվի 2025 թվականի մարտի 31-ին։ Ապրիլի 1-ից կսկսվեն ուղիղ չվերթներ դեպի Լոնդոն և Միլան։ Բրիտանական Aegean EasyJet հիմնադրվել է 29 տարի առաջ և ներկայումս թռչում է ավելի քան 1000 ուղություններով 35 երկրներում։ Ավիաընկերության գլխավոր գրասենյակը գտնվում է Լոնդոնի Լյուտոն օդանավակայանում։